Բարև ձեզ, հարգելիներս։ Այսօր հունվարի 25-ին հայ արցակագիր բանաստեղծ Լենա Հարությունյանի ծննդյան օրն է։ Եվ ուզում եմ ձեզ ծանոթացնել իր մեծ ողորտի հետ, կոչվում է ծառավ, որը իրապատում է։ Նայ վենա Հարությունյանի մասին մի փոքր պատմեմ։ Նա ծնվել է Արագածոտնի մարզի բյուրական գյուղում։ 1961 թվականին հունվարի 25-ին ավարտել է բյուրականի Հովանես Թումանյանի անվան միchnակարգ դպրոցը։ Մասնագիտության բանասեր էուցիապ ամենամեծ մարտհասեր, ինչպես ինքն է ասում։ Տպագրվել է հանրապետության գրեթե բոլոր թերթերում եւ ամսագրերում։ Հաղորդվել հանրային ռադիոյով։ Ուշագրավ Էլենա Հարությունյանի վերջին շրջանի Համացանցային կորցնայցոնը ԱՄՆ հայกรողների միության անթամը, Մշակույթի հայկական ֆոնդի անթամ, տպագրվել է իբանանի քրական աշխարհ թերթում, Ավստրալիայի Հայաստան ամսագրում, Անդին Արվեստագետ եւ Մասթոց կրթամշակութային ամսագրերում։ Հաղորդվել է Փարիզի հայկական ռադիոյով, թողով 100 գրականագիտական հոգևերլուծական հոդվածների հեղինակ է։ Իսկ Ծառավը հեղինակի երկրորդ գիրքն է։ Նա շարունակում է այսօր էստեղծագործել։ Շնորհավորում ենք մախթում առողջություն եւ նոր ստեղծագործությունների կսпасենք։ Իսկ այժմ առաջարկում եմ ունկնդրել նրա Ծառավ իրապատումը։ Շատ հետաքրքիր մի Սիրոն պատմության մասին է։ Այն նվիրվում է Աննա Սամսոնին, որը հեղինակի մտերմուհին է։ Լսեք։ Կարդում է Նարինե Գիրակոսյանը։ Չէ։ Ոչինչ չի ավարտվել։ Ամեն ինչ առաջվա պես է։ Now aim saida mates։ Եվ տարիները չեն եղել։ Էլիս արջում է Արիոնաս։ Երբ նրա անունն եմ լսում, ելի 18-ամյա աղջիկիպես սիրտըս դուրս է թրչում։ Նրա ձայնը ականջներում աս է։ Նրան եմ փնտրում ամեն օր ու ամենուր։ Չէ, ոչինչ չի ավարտվել։ Մենք դեռ ապրում ենք ու չենք մահացել։ Նույն փողոցում ենք ապրում։ Մեր պատուհանները նայում էին իրար։ Մենք լրակյաց ողջանում էինք միմյանց, առանց բարերի, առանց ավելորտ շարժումների, զգում էինք միմյանց մի ներկայությունը ապակիներից այն կողմ։ Երկու հոգիների նման անմարմին։ Ձգտում ու փախչում էինք իրարից միաժամանակ։ Երբեմն մեր տուներ գալիս հայրիկի հետ շախմատ խաղալու, տատիկից զբացի ոչ ոք չգիտեր մեր <th>քուն սիրո մասին։ Մի անգամ հայրը ստանը չեր, իսկ եղբայրը միամտաբար ասել էր, որ նկուղում եմ։ Կանգնել էի սահնակի վրա, որ վերին տարակից դի귿 վերցնեմ։ Հանկարծ մեջքս գրկեց, վախեցած յետ շրջվեցի, հայտնվեցի նրա թևերի մեջ։ Վարկյանը երկարեց։ Առաջին համփույրը կրակիտ պես այրեց շուրթերս։ Արտասուքս սուղից միջոցով հոսեց դեպի ուր չգիտեմ ես փախա կապը կտրածի пես պարկեցի անկողնում երեսս դեպի պատը ու մի շափա դասի չգնացի ձևացնելով թե حيوان դեմ ես մտովի վայելում եի սիրո առաջին համփույրը հրապույրը վախ կարոտը ցավը տագնապը բոլորը Միայուսվել ու խառնվել էին իմ մեջ։ Երջանկությունը ավելի շոշափելի տեսքեր ստացել, ու ես երկընքներում կառուցում էի իմ իրական սիրո պատրանքը։ Ինչոր տեսիլ էր իջել երկընքից ու առել իր մեջ իմ իրականությունը։ Նա ավարտեց դպրոցը Մեքնեց Լենինգրադ։ Համալսարանի ռեժիսուրայի բաժնում սովորելու նրա բացակայությունը ու մեզ անջատող հեռավորությունը խելագարեցնում էր ինձ օր օրի աճում էր անհանգստությունս կարոտս ցավի տեսք ստանում հաջող առանձնանում ու կուլեի տալիս արցունքներս ես փոքրիկ աղջիկ էի որ հայտնվել էր սիրոջ անկերի մեջ ժամանակ անսովոր բնույթ էր ստացել օրերը երկարում էին ամիսների ճ압 Ես սպասում էի անորոշության մոլորությունների մեջ։ Առաջին անգամ նա եկավ Լենինգրադից։ Դպրոցում հանդիպեցինք, ու ելի մի քանի անգամ Պատահաբար փողոցում։ Ես վախենում էի նրան նայել, նա վախենում էր пахը կորցնելուց։ Հայրս խիստ մարդ էր։ Ու ես ոչ մի ավելորտք այլ չէի պատրաստվում անել։ Նա ամཐանը ինձ հարևանի տղան էր։ Ոհայրս դրանից այն կողմ ոչինչ չգիտեր։ Այսպես տարին երկու անգամ գալիս էր տակնո վրա անում հոգീസ്, բորբոքում երևակայությունս ու էլի հեռանում։ Չգիտեի ես ժամանակ չունեի վերլուծելու որևէ գործողություն կամ նպատակ։ Սիրո անուն երևույթ զգայականը դադարեցրել էր գիտակցումի ներկայությունը։ Մոթը պատում էր հոգիս։ Խնթանում էի Երբ հիշում էի, որ հերրու է ելի հերրու, լացով հոգis թեթևացնելու սովորություն չունեի, հպարտության ործկումներ երբեք չեմ ունեցել։ Ես սիրում էի, սիրում էի, իսկ առանց նրա կյանքը խավար էր։ Ես դողով էի բռնվում, երբ ովևէ բաներ մտքովս անցնում, որ առանց նրա կկարողանա։ Այնուամենայնիվ, մեր միջով անցնում էր ժամանակը։ Որքան մեծ էր սերս, այնքան մեծ այն կործնելու վախը։ Սիրտը տագնապում էր նրա հضور ալիքների մեջ վեր ու վարվելով։ Ավարտեց վերադարձավ Հայաստան, նշանակեցին կարևոր աշխատանքի լավ մասնագետեր։ Սիրում էր հերոստատեսությունը, իսկ ես սուսանող էի, հանդիպում էինք հաջող հավաքույտների, հանդիսությունների ու էլի կարևոր տեղեր միասին էին գնում ընկերներով ու ընկերուհիներով։ Ինքնեն մեզ հետ միասին։ Ամեն ինչ կարքին էր, թե թվում էր։ Բայց մի օր ճակատագրական օր հպարտությունս այնպես խոսեց, որ քար ու կան դարեց բոլոր ճանապարներս, կարկուտ տեղած սիրոս ու երազներիս վրա։ Արևը ծխավարեց Mi varkyanum voch inchatsrets ints kensakanoren mathagnets banakanutsns ints netelov histerik nopanerigirk'e yev yes khoski mi harvatsov hatetsi ints mot yekogh bolor tsanaparnere karutsats's yerjankuts'an yerknayin amrotsner othov anelov piti handipeink yekeghets' mot mekenan bakum er ink'a ners er mtel Երբ մեքենայի կողքով անցնում էի, հայացքս ընկավ արչեվի նստարանին որտեղ կանացի պայուսակ էր դրված։ Արյունը գլխից խփեց, աչքերս մշուշվեցին։ Օթը չեր հերիքում կործրեցի կողմնորոշումս, ուզում էի ետ դառնալ, ընկերներս ինձ ստիպելով եկեցի տարան։ Դի բնածը կուրացրել էր հոգիս, նա ինձ էր փնտրում ասած որ կապչունի այդ աղջկա հետ, որ ես եմ իրեն պետք։ Այս նախադասությունը ինձ ամդում ներնետում։ Այնտեղից հանելու փոխարեն այս նախադասությունը սահմաներ գցում իմ եւ իմ միջև։ Սահմաներ գցում իմ եւ նրա միջև։ Մի տեսակ կոպտանում ու առարարկայանուններ։ Ինչոր բան։ Ես սկսում եմ մտածել, ի՞նչը չի արել մինչ այդ ներքին կասկածը ու ներքին համոզվածությունը խավար էին անում սիրտս տեղափոխում դեպի կյանք կոշտ հողի վրա ես գիտակցում էի դրամաբանորեն հասարակ մի բան մենք իրական մահկանացուներ ենք եւ կյանքը մեծ սխալ է սիրո համար իմ սիրո համար Ես դա դաธารել է ինձ համար լինել։ Մի քանի օր հետո հորս հերու բարեկամի տղան ինձ եկավ։ Հետո ծնողները եկան։ Առանց մտածելու նշանի համաձայնություն տվեցի։ Ինձ համար միևնույնն էր, թե ինչ եմ անում, ինչ ե լինելու։ Քամին քշում, տանում է ինձ հերու նրանից եւ ինձանից ավել շատ։ Ես հիստերիկ նոպաների մեջ էի ընկնում, չհավանելով ոչ հարսնազ գեստը, ոչ կոշիկը, խոհանոցում ամեն բան անհամեր, ինձ համար ամեն ինչ անճաշակ էր ու ամեն բան ավելորդ։ Մյոր հարսանիքից առաջ այնպիսի աղմուկ բարձրացրի, որ տանիքը փուլի եկավ, ինչպես մայրս էր, ասում Աջ ու ձախ կոպտում ու վիրավորում էին մեរոնց։ Նրանք անշշուկ դիմանում էին։ Կարծես հասկանում էին, որ դա ես չեմ, այլ իներտի վիրավորանքն է։ Ժայթքել ու լավա է շփում բոլորի վրա։ Հարսանիքիս եկավ։ 5 րոպե։ Մայրն էլ ինձ գրկեց ու լաց եղավ երկար։ Իսի՞ն չեմ արել կորած է բայց ինքը ոչ մի անգամ չասած որ նշանը 7 տա չասած ճակատագրական բառը վեհանձներ ինքնասեր կարծես պատժում էր իմ ամբարտավան քայլի համար չասած որ падժի երկուսից էլ հավիդյանս հարսանիքից հետո մենք իրար էինք փնտրում ան գիտակցաբար խելագարների ու լուսնոտների պես բոլոր պատուհանները կարևոր էին թվում իրականությունը մառախուղի մեջ էր մշուշը լծվել էր կյանքից ներս ու խառնվել շնչառությանը ով եւ ինչ է նկատում կամ խոսում ոչ ինչ ոչ նրան հայտնի չէ մեզ միայն թվում էր թե երկրի վրա այն որ ապրում ենք այն ինչ ինձ հետ էր կատարվում բոլորովին էլ ես չէի ինչ մի ու է, որ մի ուրիշներ որ փոխարինում էր ինձ ինձ անից դուրս ժամանակ անց իմացա որ տուն է բերել այն պայուսակի աղջկան նրանց միչև եղել էր մի բան որ այսպես էլ մնաց անհայտում ամենայն դեպս ինձ համար բայց ներքին համոզմունքս բարձրեր ինձանից մի քանի ամիս հետո բաժանվեցին վերջինիս թեւ թեւաբարով warkի պատճառով իսկ ես շառնակում եի սիրել խենթիպես սիրել եսել ավելի էի սիրում ոչինչ չէր փոխվում օթը կյանքը բնությունը ամեն ինչ པարուրվել էր նրա կարոտով նրա շուրթերով էր խոսում աստված որ հոգուս մեջ էր նստել ու ինձ տիպում էր քարանալ սիրո դեմ։ Ես խուլեի, բայց որ լսում էր ամեն ինչ, ես գուիրեի, որ տեսնում էր ամեն ինչ։ Ես quisaxela garrei, ով գիտացում էր ճշմարտությունը, բայց որը ոչ մի ընդհանուր բան չուներ իմ սիրո հետ։ Միայն ավելի հաստատ ու համոզված դիտեի ովը ծարավ իմ անսպար սիրուն ժամանակն է անցնում էր կյանքը մշշում էր ուղեղəs երբեմն հեռանում է իրականությունից երբեմն էլ անիրականներ թվում կենթանի ու իրական իսկ ցնորական հերրավորությունը դառնում էր բնական վիճակ հոգիս հոգիս չէր դա դարում փնտրելուց Այն ինչ կատարվում էր կապչուներ ինձ հետ։ Այն ինչ տեղի էր ունենում, իմը չէր։ Ես ընդամենը միջնորդ թեի, իմ ու կյանքի միջև, ով ապրում էր ուրիշի փոխարեն։ Ես զգում էի, որ վիճակս անհանգստացնում է շրջապատիս մարդկանց։ Նույնիսկ ուր չունեի անհանգստանալ թե ինչ է լինելու հետո։ Ես սրտից մեջ կրում էի Աստվածային սիրոբոցավառումներ եւ այլևս արթարացված էր գոյցունս կյանքս որքան էլ որ անակնկալներն ու վարթությունները հոգնատանջ անեին nerfs-ս եթե մարդկանց բոլորին այն ուրիշերին էլ տրված լիներ հենց այսպես սիրել բայց ես մեղավոր եի ես իրավունքից զուրկ մեկը որ ապրում էր ուրիշի կողքին օտար ու նրան ու անընտել նրա հայացքերին բայց ես դարձյալ անցնում եի ժամանակի միջով մի կողմ թողնելով եւ մեղքի զգացումը եւ անգթորեն գլուխ բարձրացնող ցավը փորձելով ազատվել կախարդանքից ինքս ինձ համար parzabanumner e yanum Բայց բոլորի վերջում նույն բաններ գնում էին նույն ճանապարներով, հայտնում էին նույն տեղում, ապրում նույն ցավի մեջ, նույն սխալը գլուխեր բարձացնում, ութնավորում կյանքս։ Իսկ նա՝ չգիտեմ։ Ինքը կիմանա, թե ինչ է արել, որ այնքան հեշտորեն դեմ ելավ իմ դիեզրական աներջանկներին։ Իմ մասին Ամեն Ամ ինչ իմանում էր։ Ումից, չգիտեմ։ Բոլորից հետաքրքրվում էր, չկար մեկը, որ հանդիպեր ու ինձանից չահարցներ։ Ես նրան չէի ասել, որ խելագար է սերս իր հանդեպ։ Նա ինձ չեր ասել, որ սիրում է ինձ։ Ես մոլորվում էի մտքերիս մեջ։ Ես կուլեի գնում սեփական սկածմունքներիս բայց լուիս աշխար եկավ երեխաս ու ես երկարատև քնից արթնացածի պես լսեցի նրա ձայնը նրա ճպիտը թափանցեց հոգուս խորքերն ու ասաց հերիք է խապված ապրես դու պիտի ճշտես ամեն ինչ ես տրվեցի երեխայի խնամքին նրա մեջ հայտնաբերեցի նոր կյանքս սուսերս սկսեցի նրա հետ բայց Թույլ պահերից արատորեն արցունքներ էի գուլտալիս կարծես լաց լինել էի սովորում երբեմն եւ հաճախ ծնկի գալ էի ուզում երկնavori արչև ու շշնջալ բայց ես սիրում եմ նրան սիրում եմ իսկ ի՞նչ է դա ես մի օր միամտորեն հարց տվեցի ինձ պատասխան չունեի այն ինչ զգում էի ինչ որ անբացատրելի բան էր որ հավաքագրել էր ինձ ողջ եղությունըս հանձնելու մի միայն մի, մի երեք տառանոց բառի բառն ինձ անսովոր թված այլ հնչողականություններ ձերք բերել եւ այլ իմաստ ժամանակը խաղում էր ինձ հետ մի պահ թմբիրից ազատվեցի սկսվեց կյանքի մի շրջան, որ պետք էր լուրջ զբաղվել ընտանիքի խնդիրներով։ Վաստակել եւ մեծացնել երեխային եւ ի վերջո տեր լինել սեփական ողորման, թե սխալին, չգիտեմ։ Անպատասխան էր դեռ։ Ամեն ինչ տարիներ անցնում էին, ելի նույն քաղաքներ, որտեղ ապրում էին նույն փողոցը։ Նույն հարազատությամբ է շնչում ամեն ամ ինչ։ Դպրոցն էլի կանչում է հարազատիպես, կանչում է, բայց որ իմ բաց վերքերը բորբոքի։ Մի օր համալսարանից էի վերադառնում, ճանապարհին մի ավտոմեքենա կանգնեց, ծանոթ թվաց զայնը, որ կանչեց ինձ, հետո այդ կանչը ականջից մեջ լցվեց կարոտի խեղթող։ Մի ալիք ինձ Իր դիքքը առավ։ Գուցե թված, բայց ոչ։ Կողննել էի 압շահար ու նայում, նայում էի։ Որքան ժամանակ էր անցել, ու ոչինչ չեր անցել։ Նստիր մեքենան խոսենք, ասաց։ Նստեցի առանց ինձ հաշիվ տալու։ Մարախուղը չեր ծրվում ուղեղումս ինչ որ բաներ խանգարում մեխենան չէր շարժվում բայց հերանում էին մայրերը цаրերը մարտիկ ինչ էր կատարվում որտեղ եմ վիկ արտնացիր լսիր ինձ նամատների ծայրով դեմքս ուղեց իր կողմ այդ ինչ արեցինք խաղացինք մեր կյանքի հետ Ես էի մեղավոր, դու ի՞ր մեղավոր։ Մենք երկուսով ավերեցինք մեր կյանքը։ Հետո նա ասաց, որ շարունակում է իրեն ինձ, որ առանց ինձ կյանքը դատարկ ե, ամեն որ, է ամենուր։ Մեքենան դանդաղ սահում էր, հետո կանգ առավ ու հանկարծ վախն ու տագնապ անհետացան։ Մենք համարցակվեցինք իրար աչքերում կարդալ իրականությունը, որ նոր բայց հայտում էր Մենք երկար նայում էինք իր արգիտակցելով որ դա վերջին նվիրական հանդիպումն է որ պատահել է աստծո կող, որ մարդկային երջանկությունն ու տարապանքը зерկ-зерկի ձերկ, տված եկել են մեծ մեղավորներից մի վերջին իրենց խոսքը ասելու Մենք գրկախառնվեցինք երկու կարոտից մեռնող թե դե կարոտից մեռնող երկու խենթերի նման, որ անքան անփութորեն խեղաթյուրել էին աստծո տված ամենամեծ հրաշքը՝ սերը։ Չ ոչինչ չի ավարտվել։ Ամեն ինչ առաջվա պես է։ Եվ տարիներ չեն եղել, ելի սարճում է արյունս, երբ նրա անունն եմ լսում էլի 18-ի աղջիկիպես սիրտս դուրս է դրճում տեղից նրա զայնա ականջներումս է նրան եմ փնտրում ամենուր չէ ոչինչ չի ավարտվել մենք դեռ ապրում ենք ու սիրում մի թե վերջին անգամ տեսա նրան բայց ես կախ ենթանամ մտածեցի օափերով փակեցի ականջներս Ես չգիտեի, որ Աստծո ագրերն ավելին են, քան մեր հանդուգն հպարտությունը։ Աստված սիրում է խոնարներին։ Մեր Բակում իջ համիքենայից նա հերանում էր դանդաղ ու ճուզենալով։ Իսկ ես մահանում էի, ինչպես цаրերն են մահանում կանգնած։ Անհնար էր, որ մեր հանդիպումն իր դրական ազդեցությունը չունենար ինձ եւ նրա վրա դรามատրությունս փոխվել էր հիմա արդեն ավելի պատկերավոր էի տեսնում որ սերս փոխադարձ է որ ես մենակ չեմ նա իրեն թույլ էր տվել աիցելել տատիս գրկել նրան ու ասել որ իմ կարոտին չի դիմանում որ երբեմն պարզապես թրև ե գալիս փողոցներում որ ճնշի իր ներսի դատարկությունը իսկ ես ես ստիպված էի հեռանալ երկրից ընտանեկան խնդիրների պատճառով ընտանիքով տեղափոխվեցին օտար երկիր օտար ճանապարհների աննկարագրելի գեղեցիկ քաղաքների ուր ոդքեի դրել մի կտոր հաց վաստակելու եւ ասել է թե լավ ապրելու համար հառնեց իմ արչեվ իր ողջ խորթավորությամբ ջերմակ քաղաքը ճկուն էր իր հարստության բերի տակ արևաճաճ, գեղեցկությամբ, հավերժացած, ու ատարամուտ գravչությամբ, կանչում, ու նաև վախեր ներշնչում իր հյուրընկալ գրկում ընդմիշտ geryvarելու համար։ կյանքը հոսում էր առանց դաթարի, կյանքը սովորոցնում էր ապրել առանց նրա, կյանքը ապտակում էր, ծավեցնում ցոցադրելով իր Խութերն ու խորոչները, որ անկախ մարդու կամքից հաղթահարելու անհրաժեշտություն ունեին։ Դժվար էին վաստակում հանգստություն ու խաղաղություն չկար հոգսի, տակառը չեր դադարքում եւ միայն լծվում էր։ Ես չօճվում էի հարուստ ապրողների սառը հայացքների տակ, նրանք չէին նկատում ինձ, ուր մնաց լսեին իմ ցավը։ Նրանք սառը ռոբոտների նման էին ու հոգևոր արժեքների անտեղյակ։ Նրանց երկ ու երաշխտություններ պետք։ Ու փոքրիկ առիթ, որ ուրախանան ու ողբան, նրանք ինձ օտար մնացին։ Իս ինչպես պիտի ապրեմ այս անսիրտ հասարակության մեջ եւ ինչու պիտի ապրեմ։ Մի օր հարց տվեց ինձ։ Կարոտնեյս հայրենիքիս հարազատներիս կարոտներն էին ավելացել կարոտի բերդ ապալումերից ես հիվանդացա հիվանդացան զորությունից թուլությունս օր-օրի որ գլուխ էր բարձրացնում ինչ որ խանգարման նման մի բան էր եղել ու կիսով չափ նույնիսկ հոգեմետ դեղեր էի օկտագործում բայց չէի դադարում աշխատել Չեይ կարող խնտանեկան խնդիրներն ինձ անդունդ էին գլորում։ Ես ինքնա կամ հրաժարվել էի այն կյանքից, որ Աստված էր շնորել։ Ես հրաժարվել էի ինքս ինձանից։ Անխելք մարդու պատմությունը գլուխ էր բարձրացրելին մեջ ու սпасում էր սոված քայլի հայտնվելուն։ Իսկ նա փառը աղեր ապրում։ Ես նրա მასին իմանում էի բաց արձակապես ամենին, չգիտեմ թե դա ինչպես էր պատահում։ Դասխեքս ինձ շատ էր սիրում։ Իսկ նրան կապված էին։ Թող մութ լինի, թող սոված լինեմ, թող միայն թե նա կողքից լինի։ Մի տեսակ խեղճացել էի փոքրացել, չնայած արևի մեջ կորած խաղակին, ես մրսում էի, մրսում։ Ինձ համար ծուրտ էր ամենուր։ Դանդաղ սովորեցի ուսումնասիրել շուրջըս։ Իսկ շուրջըս դատարկություն էր, որ ոչինչով չէր լցվում։ Երկու երեխաներիս հոксերը անգիր արացիպես կատարում էին եւ նրանցով մխիթարվում։ Իսկ «վախենայ» ասել ճշմարտությունը, եթե այն այսքան խոսուն չլիներ։ Յուրախանչուր էակ իր տեղն ունի մարդու կյանքում եւ ոչ ոք չի կարող յուսի տեղը զբաղեցնել։ Ոзуմ եմ ասել հոգից դատարկ է առանց քես։ Մի թե բարձրաձայնեմ խոսում։ Էլի նույնն է, նույն կետը։ Մի անգամ է լարի, մի անգամ է տեսնեմ։ Իս նա կարող էր։ Նրա համար աշխարի մի ծայրից մյուսը գնալը ամենահեշտ գործն էր, բայց նա երկրորդ կնոջ էր եւ վերջինիս գիտեր ամուսնու ծանր սիրո պատմությունը։ Չարլեզուներն էին պատմել հավանաբար զգուշացրել էին 25 տարի անց ծոննդյանս օրը մի տորտ կտրեցինք, շնորհավորեցինք, որ լույս աշխարհ եկել։ Կյանքի երջանկությունն ու ճշմարտությունը բարեբախտությամբ ուսերիս տանելու։ Աստծուց շատ զգացողություններ խնդրելու, իմ ցանկության միջնորդելու եւ ի վերջո կյանքի անդունդից ու հատակից դեպի երկինք նայելու իմ հզոր Պնդմամբ ու այս ամենի ստապ գիտակցությամբ մի կողմից զգացողությունների ու հuzումների տարապանքի ծայրահեղությամբ ու մյուս կողմից կյանքն ու նրա նախագծած փշուտներն ու թրիճկները հաղթարելու մեծագույն հնարավորությունը ամբողջական անկալելու իմ կարողությամբ Աստծո ու Սատանայի պայքարի բախումները ուղիղ սրտիս մեջ տանելով ես մի բան հասկացա՝ պիտի օգնեմ, որ իմ մեջ բանին հաղթանակի թեկուս կորուսներ տամ, բայց անաղարտության ալիք կրեմ իմ ներսում, քանի որ դա է իմ ներքին իրական բնական վիճակը, եւ ես ոչ մի գնով նրանից չեմ կարող հրաժարվել։ Եթե հնար լինի, Ես մարդկության սրտից կհանեի անձքը, հայ հoyanքը, շողոքորթությունը եւ մեծամտությունն առաջին հերթին։ Դրանք ամենաառաջինն են՝ խեղաթյուրում, գիտակցությունը, կեցվածքը եւ գործելակերպը։ Բայց այն հպարտությունը, որ ես ատում եի, հենց այն դարձավ իմ ամենամեծ թշնամին։ Հա, մի բան էլ, ճարիքից պետք է ուժեղ լինել, քանի դեռ այն չի հասցրել ավերել ողջ կյանքը ես կյանքի դպրոց անցած հասարակ ու պարզ մեկը այնքան բացահայտումներ արեցի սեփական փորձությունների մղձավանջուն տարբերակելով ամբողջ ճշմարտությունը ապրելու ու ստեղծելու իմաստի մասին պիտի գրեմ պիտի գրեմ իմ այնքան անսովոր ու սովորական կյանքի մասին կյանք որ զարմանալի օրենք Մեկ հոսում է երկնային տիրույթների յերանելի բարբաժանքների միջով, եւ որն ավելի իրականն է ու կենթանի, քան այն կյանքը, որ քարշ է գալիս երկրի վրա ու անցնում՝ տիգմոտ ճահիճների միջով, ճորկոտանների սմբակների տակ, խեղված ամբոխի դեղին ժանիկների զարհուրելի մեղսանքով, կյանքի արևը խավար անելու գրեհիկ մոլության որը իմ երազած կյանքը կյանքը որի մասին սրտի թրթիրով էի դատում այսպեսal սիրտըս չկտրվեց անցյալից այս օռնյալ թե անիցյալ սիրո ուրվականը չէլ լքում ինձ ոչ էլ նրան հիվանդությունս արմատներ էր գցում դեպի nerfs իսկ ես ինձ զարթարում էի գեղեցիկ հակոստերով փայփլուն զարթերով ու ոչ ոչ ոչինչ համարիա չեր նկատում ամուսինս╚ ինքնասիրահարված մեկը ոչինչ չեր տեսնում ու ոչինչ չեր զգում իմ աշխարհի տարապանքը խորթ էր նրան գուցե նույնիսկ զարմանալի մի օր ես կմահանամ օտար այս քաղաքում երեխաներից ցավ կպած ճարեմ եւ երբեք նրան այլևս չեմ տեսնի դառնորեն մտածեցի ու թողածած ընկա բազմոցի վրա ինտերնետ զարգացման աստիճանները ոմանց համար թրկություն են ոմանց համար պատիժ ինձ համար բարերը անզոր են մի նաման կանուց նամակներ էին գալիս անուշադիր էի սկզբում գրառումները անսովոր բան էին հուշում հետո յետ թերթեցի տեսա թե անտիվ նամակներ գրություններ հարցեր չի նկատել բավական երկար ժամանակ Ոչ անուններ իրենը եւ ոչ ազգանունը կոկորթը սեղմվեց, իրտը սկսեց արակ բաբախել, գունատվեցի այնպես որ աղջիկս նկատեց ու ասաց՝ մամ, հաստատ լավ ես։ Բան չկա, կանցնի, ասացի։ Ու շա գնաց եղա։ Ամեն մեկի կյանքում կա երան, ելի վերածննդի վարկյան, դա ինք վերածնունդներ։ Ինտերնետային էջում եւ ինձ հնարավորություն էր տված շարունակել յուրավի երկար տարիներ անց առաջին անգամ տեսան նրա նկարը գիրացել էր փոխվել բայց ժպիտը նույնն էր մատներս դանդաղ մտեցրի նրա դեմքին երբ պատկերավոր հասկացա որ նա նկար է ընդཐామենը նկար այնպես վախեցա Իմ կյանքում ամեն ինչ անիրական է, ամեն ինչ նկար է, ամեն ինչ խապկանք է, ամեն ինչ մեռնում ու հառնում է օրերի տևողությամբ, սարսուռանցավ մատներովս ու տարածվեց ամբողջ մարմնովս մեկ։ Ինչու ես սովորական մեկը չեմ, ինչու հենց ես, ինչու։ Շուրջ 20 տարի չի եղել Հայաստանում։ Բայց Հայաստանն ու հայերենը փրկել է իմ մեջ եւ ես էի փրկվել նրա մեջ հայաստանից եկողները ինձ համար գրքեր էին ելնելում իմ խնդրանքով ինտերնետային համակարգով քաղցածի պես փնտրում ու կուլեի տալիս ամեն ինչ ես ծառայեի ծառայավ յանքի սիրո հայրենիքի հարազատների ես ծառայավ ինքս ինձ մի օր համացածում հանդիպեցի մի հրաշալի մարդու ով խաղաղություն էր ելերում հոգուս, համոզում էր, որ ամեն ինչ լավ է լինելու, որ դեպքերը այնպես կդասավորվեն ու կգնամ Հայաստան, որ կտեսնեմ նրան, որ կյանք աննակնկալներով է լի ու բացառություն չի լինի նաև ինձ համար։ Կարթացել էր հոգիս ճանաչել էր Ներսս։ Իր ու շատ իր հոգացությամբ դրան կառունություն էր փոխանցում որպեսի շաօնակեմ ապրել ավելի ճիշտ բujել մի սխալի պատճառով կորստян մատնած 7000 կյանքս համոզումները արթարացան այնքան շնորակալ եմ քեզ հարազա դարձած հերավորս ինքնաթիր օդ բարձրացավ ես փորձեցի հավաքել ինձ ամուսինը շառնակում էր ինքնավարի դասեր տալ այնքան էր խոսում խոսում Ես արបាន ո՞նքան շատ բան եմ կարողանում տեղավորել իմ ներսում։ Այսքանը շատ է մի փխրուն հոգու համար։ Բայց ես փոխվել ե, ես ուժեղ եի։ Կարծես 1000 կյանք էի ապրել։ Նրանք գրել էին, այն էլ գալիս էր Հայաստան։ Նա իմն էր, իմ մեջ, միայն իմը։ Այսքան իմը ոչինչ չունեի աշխարում։ Հայաստան, իմ սեր օթանավակայանում սիրտս այնքան էր փխրվել որ ուզում էի կրնանալ գետինը համփրել այստեղ էր իմ կյանքը իմ տունը իմ սերը սիրտս հիմա կողքիս է թվում այսքան mod ես ցանկանում եի հանդիպել նրան մեր դպրոցի տարածքում մեր բակում նայ նույն պատուհաններին, քայլել նույն փողոցներով, յետբերեին նույն զգացողությունները։ Ես ուզում էի լրացնել այն խաղցը, որ կտակվել էր իմ մեջ տարիների ընթացքում, որ խեղդում էր հիվանդագին portkումներ առաջացնում, եւ դա պատահեց։ Ստացվեց այսքան պատահաբար։ Նույնիսկ չհասցրի հասկանալ, ինչպես եղավ Այսքան երկար տարիներ չստացվելուց հետո քաղաքում ոդկով էի շրջում։ Երկար-երկար խայլում երկար, էի բոլոր հարազատներից հանդիպելով յուրաքանչյուր անուն կնում միտքեի թողել, վախենում էի, որ այս խեղաթյուրող կարոտից չեմ ազատվի։ Մինչ գնալս։ նա կողքիս էր։ Խայլում էինք։ Այդ օրը ընտանիքս գյուղեր մեկնել գնացել էին բոլորով քույրս կազմակերպել էր այնպես որ մենք մի քանի ժամից միանանք իրենց քույրս փրկությունըս էր իսկ նա կողքիս էր նա encore մեծ էր առնական իսկ ես փոքր ու փոքր աղջիկեի մնացել նա աչքերով էր մազերս շոյում հետեւում էր բոլոր շարժումներից ես նրան հոգով Մենք երկու ուղղականներ էինք, որ գիտակցում էին իրենց իրավունքների սահմանները։ Մենք թողնում էինք, որ երկնահաս զգացողություններ պատար-պատար անեն մեզ, որ կուլտան, որ հոքենա, ցա, հագենա ծառավը հոգևոր եւ որ ոչինչ չխախտի ներդաշնակությունը դիեզրական շնորհների։ Ես մտքումս էի պատում յուրաքանչյուր փոքրիկ շարժում, որ հետո վերապրեմ։ Հանկարծ արթնացած քնածի նման հասկացա, որ ակցենտով ե խոսում։ Ինչ է։ Մոռացել է հայերենը։ Կարծես էլ բան չկար մտածելու։ Միանգամից սիրտիս կբավ, որ ակցենտով է խոսում։ Ես էի միջի վանդակին զայուն դարձել։ Հանկարծ ստապվեցի Ան կարևոր բաները դուրս մղելով մշուշատ ուղղիցս հանկարծ նա խլեց зерքս ու երկար համբուրեց։ Իս զգացի նրա շունչը։ Աղոտքեր մրմնջում зерքերիս վրա։ Ես պատկերավոր լսեցի բառերը։ Ես շփոթվել էի Ես մոլորվել էի։ Ես կորցրել էի իրականության ժամանակի եւ տարածության գիտակցումը եւ վախենում էի, որ սիրտս չի դիմանա։ Մենք ելի կհանդիպենք։ Բայց մենք երբեք չենք բաժանվել։ Ամեն ամ ինչ թվացել է միայն թվացել։ Տիեզերա çap, սերը ծաղկել էր հերացող ճանապարհներին։